Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության падգամավոր Լիլիթ Կիրակոսյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժույթ падգամավորը հայտարարագրել է բնակարան Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում, որին փաստացի տիրապետում է 90 օրից ավելի։ Որպես շարժական գույք նա տարեսկզբում ունեցել է 2009 թվականի արտադրության Nissan Magnisi ավտոմեքենա, որը տարվա ընթացքում օտարել է փոխարենը 3.400.000 դրամով 2016 թվականի արտադրության Hyundai Magnisi ավտոմեքենա է ձեռբերել։ Որպես տարեկան եկամուտ Կիրակոսյանը հայտարարագրել է 7.476.540 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, 90.666 դրամ աշխատավարձ ճանապարհային դեպարտամենտ փոխակից, 2.5 միլիոն դրամ գույք օտարելուց ստացված եկամուտ և 2.069.774 դրամ ստացված փոխհարություններ Ինեկո բանկից։ 2022-ի տարեվերջում падգամավորի բանկային հաշվին եղել է 420.963 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 4.700.000 դրամ և 1200 դոլար։ Նա հայտարարագրել է նաև 3.400.000 դրամ միանվագ ծախս։ Պատգամավորի հետ համատեղ բնակվող Միշա Կիրակոսյանը, որպես անշարժույթ հայտարարագրել է միազգային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 773.200 դրամ կենսաթոշակ, 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 72.229 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 600.000 դրամ։